Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում կարևոր գրառում է կատարել. Սիրելի հայրենակիցներ, այսօր բոլորս գտնվում ենք վճռական փուլում։ Մեր յուրաքանչյուր մեկ Քվեից է կախված լինելու Հայաստանի ապագան և ճակատագիրը։ Սփյուռքից հազարավոր քաղաքացիներ, թողնելով իրենց բան ու գործը, եկել են անձամբ մասնակցելու և Հայաստանի ապագան կերտելու։ Եկել են Հայաստան, որ թույլ չտան նախկին մաֆիոս կլանի մուտքը խորհրդարան։ Այժմ ես կարծում եմ, որ այլևս գաղտնիք չէ, որ Ռոբերտ Քոչարյանի հայրանունը Սայիդ է, որ նրա երակներում թուրքի արյուն է։ Ինչու եմ համոզված, քանզի չկա որևիցե հերքում, չկա որևիցե առարկում, որ նրա հայրը թուրք չէ, չկա որևիցե հակառակը ապացուցող փաստ այն մասին, որ նրա հայրը ունեցել է ևս մեկ կին, ով նույնպես թուրք է եղել, և այդ թուրք կնոջից Սայիդը ունեցել է ևս երկու որդի, որոնք համարվում են Ռոբերտ Քոչարյանի եղբայրները և ապրում են Թուրքիայի Ստամբուլ քաղաքում։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանը հայերի երկիրն է, թուրքը չի կարող առաջնորդել հայ ժողովրդին, թուրքը չի կարող իրականացնել մեղրի իր ծրագիրը և Հայաստանը դարձնել կղզի։ 2018 թվականից հայազգը դուրս է եկել բռնապետությունից և այլևս անցյալի վերադարձ չի լինելու, թույլ չենք տալու։ Սիրելի ժողովուրդ, եթե չեք ցանկանում, որ ի ցույց դնենք աշխարհին, որ հայը միասնական է և բոլորով ընտրենք համար 3 քվյաթերթիկը, ավելի ապահով դարձնենք միասնական և պողպատե հեղափոխության բարձր տոկոսը, ապա խնդրում եմ ձեզ, ընտրեք այնպիսի կուսակցության, որի ղեկավարների արյունը մաքուր հայի արյունը, պարզապես զերծ մնացեք մեր ապագան անդունդը գլորելու գործից, մի վաճառեք ձեր ձայնը հայ ասպանդաշինքին, հոկտեմբերի 27-ը, մարտի 1-ը, փաստ է, ժողովուրդ ջան, ընտրեք հանուն ներգաղթի, հանուն հզոր ապագայի, հանուն ժողովրդավար Հայաստանի։ Վստահ եմ ու համոզված, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության առնվազն 60-70% Քվեի պարագայում հունիսի 21-ից փաստերով կարձանագրենք, որ սա պողպատե հեղափոխություն էր, որ այլևս ներքին տականքները դատապարտվելու են և կուլակաթափ լինեն։ Սիրելի ժողովուրդ, ձեր մեկ ձայնը կարող է իրավիճակ փոխել, ամուր եղեք։ Հունիսի 21-ին տոնելու ենք մեր պողպատե հեղափոխության միասնականությունը, դուխներդ տեղը, գլուխներդ բարձր, մերժեք Սայիդներին և պահպանեք մեր միասնական ապագան։ Հայաստանից այլևս արտագաղթ չպետք է լինի, որովհետև Հայաստանում հունիսի 21-ից ապագա կա, ապագա։ Քոչարյանի թիմը աշխատում է լավ հաշվարկված, շատ լավ հասկանում են, որ մարդիկ չեն մոռացել իրենց թալանը, դրա համար ցուցակի առաջին տեղերում աշխատել են չներառել մարդկանց, որոնք ունեն շատ վատ հեղինակություն։ Հասարակության համար ցուցակի առաջին 50 հոգին հիմնականում անծանոթ մարդիկ են, կամ որևէ վատ բանով աչքի չընկածները, բայց այնտեղ էլ կան առանձին դեմքեր, որոնց հանցանքները այնքան հեշտ չեն մոռանալ։ Նախկին ՊՆ նախարար Սեյրան Օհանյանի մասին շատ է գրվել ժամանակին, ընդ որում գեներալին վարկաբեկողները առաջին հերթին հենց հանրապետականներն էին, որ ի ցույց դրեցին նրա Վերսալյան պալատները, Վահագնի թաղամասում իր հսկայական դղյակը, դրախտիկում և այլն։ Ի դեպ, այդ ժամանակ էր, որ Սերժի Միշիկը սկսել էր գեներալների փչացման օպերացիան, որը հիմա մոռացվել է։ Իրազեկված մարդիկ հաստատ չեն կարող մոռանալ, օրինակ ԵՊՀ-ի իրավագիտության ֆակուլտետի դեկանի որդի Ղազինյան Արթուրին։ Իր կյանքում Արթուրը որևէ բանով աչքի չի ընկել, ոչինչ չի արել երբեք, սակայն այս ընտանիքը կրթության ասպարեզում կաշառակերության սիմվոլ է։ Ցանկացած մարդ, ով գոնե մի օր կապ է ունեցել ԵՊՀ-ի հետ, լավ գիտի թալանի և կաշառքի այն մակարդակը, որ կա իրավագիտության ֆակուլտետում։ Նույն ցուցակի երկրորդ տասնամյակում կան այլ կարկառուն դեմքեր ևս։ Սոցապ նախարարը աշխատած ժամանակ մանկատների փողերը լափած Աղվան Վարդանյան, ինքը կարծում է, որ իր հանցանքները փոքր են եղել և շատերը դա մոռացած պիտի լինեն, բայց դա այդպես չէ։ Առանձին թեմա է թոխմախի մհերի որդին, ով հասցրել էր նաև մաքսատան պետ աշխատել։ Ասում են Դավիթ Սեդրակյանը խելացի տղա է, չենք կասկածում, բայց վերջնական եզրակացությունը թողնում ենք ժողովրդին, սակայն Քոչարյանի ռոբոտացման սիրված մարտավարությունը ունի ավելի հետաքրքիր երանգներ։ Նախորդ 20 տարիներին երկիրը թալանած ամենահայտնի դեմքերը չեն հայտնվել ցուցակում, բայց միևնույն է, հանդիսանում են Քոչարյանի հիմնական հենարանը՝ տեղում, մարզերում և թաղերում։ Այս մասային Քոչարյանը բնականաբար խոստացել են նախկին պաշտոններն ու համապատասխան բիզնես արտոնությունները, Աբովյան Հովիկի, Սարգսյան Ալիկի նմանները շատ-շատ են, որոնք այս օրերին ոչինչ չեն խնայում, որպեսի հատկապես մարզերում օգտագործելով իրենց ֆինանսական ռեսուրսները, իրենց հեղինակությունը մարդկանց համոզելու հին ռոբոտացման մեթոդները հասնեն իրենց նպատակին, չէ՞ որ նպատակը արդարացնում է բոլոր մեթոդները, իշխանության գալուց հետո նրանք կստանան ամենակախծր կտորները։ Փայլակ Ուրուսյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել.
Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիս, կոչ եմ անում բոլոր իմ հայրենակիցներին վաղը միասնաբար մասնակցել ազգային ժողովի ընտրություններին, որպեսզի կրկին անգամ վերահաստատենք մեր ժողովրդի լեգիտիմ իշխանությունը, Ղարաբաղի կլանը ներքին խուժանի հետ, օգտվելով երկրում ստեղծված ծանր ֆորս մաժորային իրավիճակներից, նորից ուզում է բռնազավթել մեր պետականությունը, այսօր մենք պետք է պատրաստ լինենք դիմակայելու ներքին խուժանի և Ղարաբաղյան կլանի կողմից սպասվող հավանական սադրանքներին և դավադրություններին, նրանք անդադար ահաբեկչական կոչեր են հնչեցնում ժողովրդի դեմ, մենք չպետք է թույլ տանք, որ նորից կրկնվեն 1999 թվականի հոկտեմբերի 27-ը, 2004 թվականի ապրիլի 12-ը, 2008 թվականի մարտի 1-ը և որ նրանք նոր դավադրություններ իրականացնեն մեր երկրում։ Մի խոսքով, Ղարաբաղյան կլանին ու ներքին խուժանին չպետք է հնարավորություն տրվի, որ նրանք նորից բռնազավթեն ժողովրդի իշխանությունը։ Բացի այդ, որպեսի աշխարի գերտերություններն ու մյուս երկրները մեզ հետ հաշվի նստեն, մեզ հետ խոսեն հավասարի իրավունքով, մեզ անհրաժեշտ է ունենալ բարձր լեգիտիմությամբ իշխանություն, ուստի բոլորս պետք է վաղը հունիսի 20-ին մեկ մարդու նման միասնաբար մասնակցենք ազգային ժողովի ընտրություններին և 2018 թվականի հեղափոխության թավշյա մանդատը փոխարինենք պողպատյա մանդատով, որով և կհաստատենք իրավունքի ու օրենքի դիկտատուրա, դե ուրեմն հունիսի 20-ին մենք պարտավոր ենք այն հասցնել իր տրամաբանական ավարտին, որպեսի Ղարաբաղյան մաֆիայի կլանին ու ներքին խուժանին վերջնականապես շպրտենք պատմության աղբանոց։ Մեր քվեաթերթիկն է ԿՊ3, ապագա կա, կա ապագա, մենք, ժողովուրդն է Տերը մեր երկրի։ Ողջույն սիրելի երևանցիներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, սիրելի հայրենակիցներ, ես գիտեմ, որ շատ դժվար է աղմուկի մեջ հասկանալ, ով է ճիշտ, ով սխալ, ով է ազնիվ, ով անազնիվ, ով է սրտացավ մեր պետության համար և ով է մտածում իր ունեցվածքը պահպանելու կամ բազմապատկելու մասին։ Ես գիտեմ, որ ապապ տեղեկատվությունն այնքան շատ է, որ երբեմն դուք եք կասկածի տակ դնում շատ բաներ և կարիք եք ունենում խոսել մեզ հետ, համոզվելու, որ այդ ամենը ճիշտ չէ։ Խոսել այնպես, ինչպես կխոսեիք ձեր ընտանիքի անդամի հետ, ձեր բարեկամի հետ, ինքներդ ձեզ հետ։ Մենք իհարկե անսխալական չենք, բայց դա չի նշանակում, որ առանց հիմնավորումների ոմանց կարելի է մեզ մեղադրել ամենամեծ մեղքերի մեջ, որոնք մենք չենք գործել։ Գիտեմ, որ այս ընթացքում բարդ է եղել նաև ձեզ համար։ Մեզ չեն ներում իշխանություն ձևավորելու ձեր իրավունքը պահպանելու համար, ձեզ չեն ներում մեր կողքը կանգնելու համար, ինքները ձեր կողքը կանգնելու համար։ Մեզ չեն ներում Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողքին լինելու համար, չեն ներում մարդկանց վերևից չնայելու համար, մեզ և ձեզ չեն ներում իրենց ներմուծած բարքերը մերժելու համար, փողը կուրկ չդարձնելու համար։ Մեզ չեն ներում, որ չենք դարձել իրենց նման։ Մենք գիտենք, թե որքան բարդ է ձեզանից յուրաքանչյուրի համար այս ճանապարհը միասին անցնել մեզ հետ, բայց սա է այն ուղին, ժողովրդավարությունն է այն ուղին, որ տանում է դեպի առողջացում, դեպի զարգացում, հզորացում, դեպի ինքնիշխանության ամրապնդում։ Հունիսի 20-ի ընտրությամբ և այդ ընտրության արդյունքում ձևավորված իշխանությամբ որոշվելու է 2010-ը, 2020-ը, 2030 թվականներին ծնվածների ճակատագիրը։ Համեմատության համար ասեմ, որ ես 7 տարեկան էի, երբ սկսվեց Արցախյան առաջին պատերազմը, 11 տարեկան էի, երբ կնքվեց զինադադար, 13 տարեկան էի, երբ Հայաստանի Հանրապետությունում սկսեցին կեղծվել ընտրությունները, 14 տարեկան էի, երբ Արցախը դուրս բերվեց բանակցային գործընթացից, 15 տարեկան էի, երբ Մեղրին փորձեցին դարձնել սակարկության առարկա, 15 տարեկան էի, երբ տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ը, 37 տարեկան էի, երբ կրեցի այդ տարիների վարած քաղաքականության հետևանքը ոչ միայն իմ թիմակիցների, այլև իմ սերնդակիցների, ձեր բոլորի հետ միասին։ Եվ այսօր չափազանց կարևոր է այն գիտակցումը, որ այստեղ և հիմա ապրողներս որոշելու ենք, թե ինչ է տեղի ունենալու ոչ միայն վաղը, այլև 10, 20, 30 տարի անց, թե ինչ ժառանգություն ենք թողնելու սերունդներին, որպեսզի նրանք չկրեն մեր կայացրած որոշումների ծանրությունն այնպես, ինչպես ես և իմ 7, 8, 10 տարեկան սերնդակիցները կրել ենք այն ժամանակվա իշխանությունների վարած
անհերատես քաղաքականության արդյունքում, ընտրակաշարք բաժանողների ու վերցնողների անպատասխանատվության արդյունքում։ Եվ որպեսզի մենք, որպես պետություն, որպես քաղաքացիներ, ժառանգենք սերունդներին հզոր երկիր, քաղաքակիրթ պետությունների շարքին դասվող անկախ ու ինքնիշխան պետություն, պիտի գիտակցենք, որ խաղաղությունն ու անվտանգությունը հակադիր բևեռներում չեն, այլ նույնական են իրենց բոլոր բաղադրիչներով, թե պրոֆեսիոնալ բանակով, թե դիվանագիտությամբ, թե ժողովրդավարությամբ և թե տնտեսության, կրթության, գիտության ու բարձր տեխնոլոգիաների զարգացմամբ։ Համոզված եմ, որ հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացին արձանագրելու է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա։